Albinei Cănocios, Ahchikna. Իսկ Albinan հորը ծիրուին էր, դա քեզ համար պիտի որ գաղտնի չլինի. Չի կարա, հնարավոր չի. Էլենը Տիկին Անահիտի աղջիկն է, Տիկին Անահիտի միակ աղջիկն է, ու դուք հիմա զառանցում եք հոգեբան. Տիկին Անահիտը ինքն էլ չգիտի, որ Էլենն իր աղջիկը չի. Ես վաղուց եմ կասկածել, պարզապես վերջերս եմ համոզվել, որ Էլենն իսկապես իմ աղջիկն է. Բայց ո՞նց, ո՞նց. Կինս Էլենից հրաժարվել է հենց հիվանդանոցում. Իսկ Տիկին Անահիտի զավակը մահացել էր. Տիկին Անահիտի ամուսնու խնդրանքով Էլենիս տալիս են Տիկին Անահիտին. Նա ինքն էլ չգիտի, որ Էլենն իրենը չի. Դրա համար այդ մարդկանց հանգիստ չեք տալիս? Ես ընդամենը փորձում էի հեռվից հեռու աղջկաս հայրություն անել. Իսկ լավ, ինչի եք այդ մասին հենց ինձ ասում? Ստիպված էի. Չհասկացա, թե նենց մտածում եք, որ եկաք ինձ սենց բանասիք, պիտի ես Էլենից հրաժարվեմ, հա? Շատ կուզեի, որ հենց այդպես էլ լիներ գոր. Ma vor ies. Thank you.